Իսկ դուք անդադարեց մասիններ չեք բանանում, փակագծեր չեք բացում, բայց ամեն դեպքում վարչապետի թեկնածուի շուրջ կան քննարկումներ, թե՞ դուք կան եւ այսօր էլ քաղաքական ներկա, վայ արանջ ջան, այսօր էլ քաղաքական մեր բարի օր ժողովուրդ, ես եկել եմ, լավ եք Հովանես ջան, լավ եք, այստեղ հավաքված երթի մասնակիցները ծափերով ողջունեցին սրբազան հորը եւ սրբազանը այս պահին ողջունում է հոր ներկաներին։ Ներկայացրել են, խոսել են, ընդհանուր համախոհություն գոյություն ունի մեկ անձի շուրջ, այո, եւ այդ մեկ անձը դու ես, ես չեմ, ես երկու անձ ունեմ, մեկ չունեմ, իրենք շփոթվում են, չէ՞, չգիտեմ, Բագրատ ասեն, Վազգեն ասեն, իբր ինձ ծաղրում են, լավ էսի Միջայելոս տնավարի խոսում են, բան չկա։ Չէ, ուզում եմ գնալ ես ժողովուրդը որտեղ հավաքված են տեսնել, դեռ շուտ ասում։ Ես չգիտեմ ուր են հավաքված խմբեր կան, չէ՞։ Բոլորը ստեղ են։ Չէ։ Վերջ են կողմը։ Սարյանի արձանի մոտից Բերմանը ընդարկել մեզը։ Չէ։ Վերջը ու որ են։ Սարյանի մոտ կա՞ մարդ։ Հավաքվածն ու տեսեք Սարյանի մոտ, եթե կա, կա, եթե չէ, ես հետ կգնամ, գնամ տեսնեմ ժողովրդին ու հետ գնամ։ Ինչ տա Զարուին արդյոք։ Սա Փաշինյանի դիմավորությամբ բանտերին պահվող մեր հայրենակիցների լուսանկարներով եւ Հայաստանի քաղաք բանտարկյալների լուսանկարներով։ Այս բանը դիտի ծախսում։ Կոնկրետ Բաքվից հայրենիք վերադարձի համար մեր հայրենակիցների նայեք, Զարուի ջան, Զարուի ջան, այդ խնդիրը շատ ավելի վաղ պետք էր լուծվել, ժողովուրդ կամ օրտնեցեք սրբազան, ինձ կամ չեք թողում անգամ քայլեմ վերսին, ուզում եք խոսեմ, մարդ կա, ինչ կա, հասան հայրը գնա էլի, խնդրում եմ, հա լավ, ես Արցախից եմ, ես ճուի եմ 20 տարվա եկեղեցու երկրի, անոք երեք խոսեմ, շատ ուրախ եմ, ուրեմն այդ հարցը, այս մարդիկ այնքան են մսխել ու ոչնչացրել այս մարդը, ավելի ճիշտ, որ նույնիսկ հիմա այս հեռավորությունից մարդ չի հասկանում, թե ինչպես պետք է գործի, բայց ասենք հիմա ինչի՞ էք կստեղծում, մերի ջան, դուրս արի, մեր ինչ ես կրվում, հա դուք թողնում եք, որ ես մոտենամ Զարուն, օրինակ, այո, հելո, հանգիստ մնացեք, կռիվ չկա, պատերազմ չկա, ուրեմն ինչ էի ասում, ինչ էի ասում, վաղուց պետք է այդ հարցը, հա մեր գործիքակազմը, կերպերը, ձևերը իշխանությունների մոտ են, մենք կարող ենք զգացմունքային ասել, փորձել եղանակներ ու մեթոդները գտնել, բայց վստահաբար ամեն ինչին լուծում կա, ես չեմ կարծում, որ որևէ միջազգային, օրինակ ես վերջերս ուր էր գնացել, երեք էր առաջոնը, ինչ ժողով էր, մարդու իրավունքների ժողովրդավարության, հիմա ինձ հարցը, ես չեմ հետևել անշուշտ, բայց դուք վստահաբար հետևել եք,
Այնտեղ արծարծվել է այդ հարցը։ Ոչ։ Բայց ի՞նչ է գնացել խոսել։ Հիմա սրա մասին է խոսքը։ Երբ որ այդ հնարավոր բոլոր հարթակներում դու չես բարձրաձայնում, չես պնդում, նայեք, դուք խոսում եք քաղբանտարկյալների մասին, չէ՞։ Մեր Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության վերադարձնելու, գերիներին վերադարձնելու։ Էլ չեմ ասում այստեղ մեզ մոտ քաղբանտարկյալների ազատ արձակման մասին։